Տիկին, ես այն իրավիճակը շարունակում է լարված մնալ, տավուշում, ճանապարհներ են փակվում, ինչ կասեք ստեղծված իրավիճակի մասին և ինչպես եք տեսնում ելքը։ Ստեղծված իրավիճակը ողբերգական է և շատ ճակատագրական պահ է հայ ժողովրդի համար, որովհետև Հայաստանում իշխանությունը զավթված է թուրքական շահ հետապնդող մարդկանց կողմից։ Այսօր Հայաստանի իշխանությունը կատարում է բոլոր այն ցանկություններն ու երազանքները, որ երբևէ ունեցել են թուրքերը, ադրբեջանցիները և թուրքական աշխարհը։ Սա զավթված իշխանություն է, պետությունը զավթված է Թշնամու կողմից և պահ օրհասական ու ճակատագրական է։ Ելքը միակն է, պիտի համախմբվեր, պիտի ամբողջ ժողովուրդը ոտքի կանգնի, պիտի հայտնվի այն առաջնորդը, որը կվերցնի այդ պատասխանատվությունը իր ուսերին և ամբողջ ժողովրդին կառաջնորդի դեպի արժանապատվություն, դեպի այդ իշխանությունների հեռացում և հանուն պետականության, հանուն հայ ժողովրդի ապագայի։ Սա է ելքը, պայքար բոլոր ճակատներով, զավթված զավթիչների դեմ։ Տիկին, ես այն երկար ժամանակ խոսվում էր, որ համայնքներում ոտքի չեն կանգնում, հիմա ոտքի են կանգնել համայնքները և սպասում են, թե Երևանը երբ է արձագանքելու, երբ կլինի այդ արձագանքը ձեր գնահատմամբ։ Բոլոր շրջաններում Հայաստանի Հանրապետության, բոլոր այդ տեղային պայքարը, ընդվզումը պիտի գեներացվի Երևանում։ Այն պահին, երբ որ համայնքներում հավաքված են մարդիկ, Երևանի սիրտը պիտի լինի լեցուն, Երևանի հրապարակները պիտի լինեն լեցուն, ինչպես այսօր։ Մարդիկ պիտի քուն ու դադար կորցրած կանգնեն փողոցում և պահանջեն այս դավաճան իշխանության, այս հող ազնող իշխանության, այս թուրքական իշխանության հեռացումը։ Երբ որ կենտրոնը կդառնա Երևանը, այդ համայնքների տեղական մասնակի այդ ընդվզումները արդյունք կտան։ Երևանի սիրտը պիտի լցվի ժողովրդով, Երևանի հրապարակները պիտի լցվեն, որպեսզի մենք կարողանանք սրանց հեռացնել։ Տեսեք, սոցցանցերում քննարկում է, թե ով պետք է լինի այդ ջահագիրը, պայքարի, ով է լինելու առաջնորդողը։ Երբ որ ժողովուրդը կկանգնի, առաջնորդողը վստահաբար կհայտնվի։ Եվ ես դեմ եմ բոլոր այն կարծիքներին, որ այլ մոլորակային ինչ-որ մեկին պիտի բերել, չգիտեմ, ինչ-որ անհասկանալի անծանոթ ինչ-որ մեկին պիտի բերել, Հայաստանի խնդիրները պիտի լուծի Հայաստանում ապրող, Հայաստանի ցավերը իմացող, գնահատող պետական քաղաքական գործիչ կամ ոչ պետական քաղաքական գործիչ անձ, որը վստահություն է ներշնչում, անձ, որին ժողովուրդը կհավատա, անձ, որը պատրաստ է կենաց մահու կռիվ մղել, որտեղ սա հայ ժողովրդի կենաց մահու կռիվն է, սա սովորական կռիվ չի լինելու, սա սովորական քաղաքական պայքար չի լինելու, սա հայի լինել չլինելու պայքարն է, եւ այդ անձը պատրաստ պիտի լինի ամեն ինչ մի կողմ դնել, կանգնել եւ առաջնորդել այս ժողովրդին։ Այդ անձը կհայտնվի վստահաբար։ Հիմա անուն ազգանուն ես չունեմ, բայց այդ անձը վստահաբար կա, որովհետև չեմ ուզում հավատալ, որ հայի արգանդը չորացել է։ Մենք ունենք այդ մարդիկ, որ մեր շրջապատում էլ նայենք, մենք կտեսնենք ընդվզող, չհամակերպվող, մինչև վերջկրի պատրաստ անհատներ մենք ունենք։ Չենք ուշանում, Տիկին, եսայն այս առումով։ Ուշացել ենք արդեն։ Արդեն ուշացել ենք, բայց լավ է ուշ, քան երբեք։ Պայքարը չպիտի դադարի, չպիտի հուսահատվենք։ Սրանց պիտի հեռացնենք։ Ամեն գնով սրանց պիտի հեռացնենք, որովհետև սրանք թուրքական իշխանություն են։ Երկիրը պիտի ի վերջո ազատագրենք։ Հակառակը երկրի ոչնչացումն է, հայի տեսակի ոչնչացումն է, հայկական պետականության ոչնչացումն է։ Իհարկե ուշացել ենք և ուշացնում ենք, բայց ձեր նշած այդ համայնքներում, տարբեր մարզերում այդ պայքարը միայն մի դեպքում հաղթանակ ունենա, եթե Երևանի սիրտը լեցուն լինի, եւ որ Երևանի հրապարակներում լցվածն են մարդիկ օր ու գիշեր և տուն չգնան, մոռանան ամեն ինչի մասին, դասերի, աշխատանքի, ընտանիքի, կանգնեն փողոցում և պահանջատեր լինեն, որ սրանց հեռացնեն։ Այդ ժամանակ և առաջնորդը կհայտնվի և հաղթանակը կլինի։ Շնորհակալ եմ։